սիրելի աշակերտներ երկրորդ դասարան։ Զինվորը քայլելով վերջին հորիզոնական փոխարկվում է որևէ խաղաքարի, հիմնականում մենք ընտրում ենք թագուհու։ Ընտրեմ, ահա այսպես, ասեք զինվորը ցանկանում է դառնալ թագուհի։ Սակայն դիրքի առանձնահատկությունը մեզ պետք է հուշի հստակ, որ խաղաքարի ենք մենք փոխարկվում։ Եվ ժամանակն է, որ մենք սկսենք մտածել 1-2 քայլ առաջ։ Ենթադրենք, F2 զինվորը քայլում է F1 և վերածվում թագուհու։ Հիմա քայլը սպիտակներինն է, և նրանք իրենց հերթին կարող են թագուհին տեղադրել H6 դաշտում, տեղ ունեցավ շախ, ձեզ արքան կարմրեց։ Եվ այս արքան չի կարող շախից ազատվել, քանի որ G4 և G5 դաշտերը սահմանափակված են մեր սպիտակների խաղաքարերը։ Այսինքն ինչ տեղի ունեցավ, մենք փոխարկվեցինք սևելով թագուհու, բայց պարտվեցինք, սա ճիշտ քայլ չէ։ Զինվորը կարող է մեկ այլ ճանապարհով դուրս գալ վերջին հորիզոնական, հարվածելով մրցակցի խաղաքարը, օրինակ այս դեպքում ձիուն։ Նորից հարվածեցինք ձիուն, նորից ընտրեցինք թագուհի, միաժամանակ հայտարարեցինք շախ, սպիտակ արքան մեր հարվածի տակ է, հայտարարեցինք շախ, հիմա այս սպիտակ արքան պետք է շախից ազատվի, և դա կարելի անել հարվածելով շախ տվող խաղաքարը, ահա այսպես խնդրեմ։ Հիմա ունենալով թագուհու առավելություն փողի նկատմամբ, սպիտակները կհաղթեն։ Եվ գնահատելով դիրքը, քանի որ յուրաքանչյուր խաղաքար ունի իրեն բնորոշ հատկություն, կիրառությունը, այստեղ կարելի է մտածել և փոխարկվել ձիու։ Եվ ձիու դեպքում այո, տեղ ունեցավ շախ, արքան պետք է շախից ազատվի, բայց չի կարող, քանի որ G3 դաշտը գտնվում է մեր արքայի հսկողության տակ, այսինքն սևերի արքայի։ Միաժամանակ H1 և G2 դաշտերը հսկում է սև փիղը։ Տեսեք, փոխարկվելով ձիու մենք սևերը կարողացան հաղթել։ Մեկ այլ օրինակ, քայլը սպիտակներին է, և նրանք պատրաստվում են դուրս գալ վերջին հորիզոնական, ինչպես նաև սևերը։ Եթե մենք ընտրենք թագուհի, սևերը նույնպես իրենց հերթին փոխարկում են թագուհու, հարվածեցինք, թագուհին մնաց մեր հարվածի տակ, հարվածեցինք թագուհուն, հիմա քայլը սևերինն է։ Սևերը պետք է խաղան, զինվորը չի կարող քայլ կատարել, քանի որ դիմացը փակ է, արքան չի կարող գալ G4, այն կգտնվի մեր արքայի հարևանությամբ, դա արգելված է, արքան չի կարող քայլել G5, այն գտնվում է զինվորի հարվածային դաշտի տակ, ինչպես նաև արքան չի կարող քայլել G6, այն գտնվում է թագուհու հարվածի տակ, ասեք թագուհին հայտնվել էր այստեղ։ Փաստորեն քայլը սևերին է, բայց սևերը չեն կարող խաղալ, սա այն դիրքն է, որը կոչվում էր պատ։ Հիմչալուց ևս մեկ անգամ դասարանային մեր աշխատանքներից ելնելով խորհուրդ կտայի պատ դասընթացը ևս մեկ անգամ դիտել, սույն տեսահոլովակի վերջում կտեղադրեմ, ընդվում եմ կրկնել։ Հիմա ինչ տեղի կունենա, եթե մենք զինվորը փոխարկենք, ենթադրենք ձիու կամ փղի։ Փղի դեպքում սևերն իրենց հերթին փոխարկում են թագուհու, և ունենալով առավելություն այստեղ կհաղթեն, մենք ոչինչ չենք կարողանել այս թագուհին փղի դեմ։ Ճիշտ պատասխանը կլինի այստեղ ընտրել նավակ։ Ինչու՞, նավակի դեպքում մենք շարունակում ենք հսկել B ուղղաձիգը, և եթե սև զինվորը փոխարկվեց թագուհու, մենք այն կհարվածենք, համարձակ կհարվածենք, ահա այսպես։ Հիմա քայլը սևերինն է, և նրանք այո, դեռևս չեն կարող քայլել G4, չեն կարող քայլել G5, բայց կարող են քայլել G6, ինչու՞, որովհետև այստեղ թագուհու փոխարեն նավակ է, և նավակը չի կարող խոչընդոտել G6 դաշտը։ Սևերը կարողացան քայլել, մենք խուսափեցինք պատից, սա երրորդ դասանի թեմա է ամեն դեպքում, և ունենալով նավակի առավելություն, իսկ մենք նավակով սովորել ենք ինչպես ենք մատ հայտարարում, սպիտակները հաղթում են։ Փաստորեն ճիշտ պատասխանն էր այստեղ ընտրել նավակ։ Տեսեք, պետք էր մտածել մի քանի քայլ առաջ, շատ հետաքրքիր օրինակ է։ Հիմա ունենալով սույն օրինակներ, անցնենք վարժություն տետրելի վերլուծություններին։ Դաս 27 տրամագիր 1, պետք է հայտարել մատ 1 քայլից։ Ինչպես ենք հայտարում մատ, առաջին հերթին իհարկե պետք է
այդ արել շավ։ Եթե մենք վերցնենք փիղը այդ արելով շավ, սև արքան պետք է շախից ազատվի եւ կարող է այն անել վերցնելով շախ տվող թագուհին։ Այն պաշտպանված չէ։ Եթե մենք քայլենք վերջին հորիզոնական փոխարկենք թագուհու, այո, մենք կհաղթենք, բայց մեկ քայլն արդեն անցավ։ Իսկ պահանջը քննի մեկ քայլից մատ հայտարարել է։ Չկա շա։ Հիմա ինչպես ենք մատ հայտարարում։ Ուշադրություն դարձրեք, որ ցեյու դաշտից սև արքան գտնում է ձիու քայլի հեռավորության վրա։ Եվ այն հետո էլ ձի տեղ ունեցավ շախ եւ մատ։ Ինչու՞, որովհետեւ փիղը սահմանափակել է B7 եւ A8 դաշտերը, միևնույն ժամանակ ձին շախ հայտարարել է միասին փակել է նաեւ ահայս B6 դաշտը։ Եվ սա մատային դիրք է։ Այստեղ փոխարկում ենք ձիու, գրում ենք հավասար է ձիու նշանը, Ձ մեծատառ։ Դրամագի 2-ս նույնպես 1 քայլից պետք է մատ հայտարարեն եւ խաղում ենք սպիտակներով։ Նոա սա այն դեպքն է, երբ այո, ընտրում ենք ամենաուժեղ խաղակարը, որովհետեւ շախից հետո սև արքան չունի փախչելու հնարավորություն։ Տեսեք, թագուհին շախ հայտարարել է միասին փակել է նաև ահայս կարևոր G7 դաշտը, ինչ օրինակ նավակի դեպքում հնարավոր չէ լինի։ Եվ նույն ժամանակ փիղը փակել է H7 դաշտը։ Փաստորեն թագուհի F7 F8 թագուհի եւ մատ։ Դրամագիր 3-ում մենք խաղում ենք սևերով եւ պետք է ընտրենք ինչպեսի խաղակարի փոխարկել, որպեսզի կարողանանք հաղթել։ Թագուհու պարագայում ինչը տեղի ունենում։ Մենք պաշտպանեցինք փիղը, այո, բայց մենք փակեցինք բոլոր հնարավոր դաշտերը, որ սպիտակ արքան կարող էր քայլել։ Հիմի քայլը սպիտակներին է, բայց նրանք չեն կարող քայլել։ Տեղ ունեցավ նույն պատը։ Պատային դրություն եւ խաղը կավարտվի ոչ ոքի։ Փաստորեն թագուհին, թագուհի ընտրելով մենք չկարողացանք հաղթել։ Մեկ այլ խաղակար, եթե մենք ընտրենք ենթադրենք ձի, իսկ սա տարածված սխալ էր այսօր, ձիու դեպքում այո, տեղ ունեցավ շախ, բայց այս փիղը անպաշտպան է։ Եվ արքան կարող է հարվածել փղին, իսկ նախորդ դասերից մենք գիտենք, որ միայնակ ձին չի կարող հաղթել։ Եվ խաղն ավարտվեց ոչ ոքի։ Ուստի կարելի է փոխանակել եւ ոչ ոքի։ Ձիու դեպքում նույնպես ճիշտ չէ լինի, ընտրելով ենթադրենք փիղ, հիմա այստեղ պետք է ուշադրություն լինել։ Այո, մենք գիտենք, որ երկու փղերով հնարավոր է հաղթել, մատ հայտարարել, բայց փղերը պետք է լինեն տարբեր դաշտերի։ Սևադաշտ փիղ, ասենք խաղի սկզբում նրանք այսպես են դասավորված։ Մեկ փիղը C1 դաշտում է, այն սևադաշտը, մյուսը F1 սպիտակադաշտ։ Իսկ մեր օրինակում երկու փղերն է սպիտակ դաշտի վրա են։ Այս դեպքում հնարավոր չէ հաղթել, մատ հայտարարել մրցակցին եւ խաղն ավարտվելու է ոչ ոքի։ Սա կարևոր հանգամանք է հիշել։ Եվ մեզ մնաց ընտրել նավակ։ Նավակի պարագայում, այո, դեռևս սպիտակ արքան կարող է հարվածել այս փղին, բայց նավակը արքայի օգնությամբ կարող է հայտարարել մատ, սա մեր նախորդ դասընթացներից մեզ հայտնի է, եւ ընտրում ենք փաստորեն նավակ։ F2-ս F1 հավասար է նավակ։ Դրամագիր 4-ում խաղում ենք սպիտակներով, իհարկե, եթե մենք պարզապես քայլ կատարենք C8 դաշտ եւ փոխարկենք որևէ խաղակարի, ծեր նավակը անմիջապես մեզ կվերցնի։ Սա ճիշտ չէ լինի։ Եվ մենք վերջին հորիզոնական դուրս են գալիս հարվածելով մրցակցի խաղակարը, անկյունագծով։ Զինվորը, հիշում ենք, անկյունագծերով է հարված։ Հիմա ինչ է տեղի ունենում։ Եթե ընտրեցինք թագուհի, քայլը սևերինն է, սև արքան չի կարող շարժվել, քանի որ այն սահմանափակված է մեր խաղակարերով։ Եվ թագուհի ընտրելով նաև փիղը չի կարող քայլել։ Ինչպես ասում են, թե աջ, թե ձախ հնարավոր չէ, որովհետև կբացվի արքայի շախի ճանապարհը, ինչը շախմատային կաններով անթույլատրելի է։ Սա կոչվում է բացարձակ կապ, նույնպես կուսումնասիրենք տարեվերջում։ Եվ խաղն ավարտվեց պատով, քանի որ քայլը սևերին է եւ նրանք չեն կարող խաղալ։ Նույնպես պատ թեման եւս մեկ անգամ խնդրում եմ վերհիշել։ Նույնը տեղի կունենա, եթե մենք ընտրենք նավակ, նորից փիղը մնաց կապի տակ, այն չի կարող շարժվել, քանի որ շախը կբացվի։ Եթե մենք ընտրենք ձի, սևերը պարզապես կարող են փղով հարձակվել մեր զինվորի վրա, տեսեք, փիղը վերցնելու դեպքում սպիտակների կողմից
Նորից տեղ ունեցավ պատ։ Սև արքան չի կարող շարժվել, ասես բոլորը փակել։ Խաղն ավարտվեց հավասար արդյունքով։ Եվ միայն փիղ փոխարկվելու դեպքում ուշադրություն դարձնենք, որ սև արքան գտնվում է սև դաշտում, այն չի կարող շարժվել, եւ մեզ այստեղ պետք է մեկ սևադաշտ փիղ։ Հիմա սպիտակ փղի ցանկացած քայլից հետո մենք մեկ քայլից մատ ենք հայտարարում։ Ենթադրենք նորից փիղը փորձի հարցակվել մեր զինվորի վրա, մենք այն իհարկե չենք վերցնի, որ խաղը պատով չավարտվի։ Մենք շախ կհայտարարենք F6 դաշտից։ Ասեք արքան կարմրեց, տեղ ունեցավ շախ, եւ մենք արդեն գիտենք, որ արքան չի կարող որևէ դաշտ նահանջել։ Խաղն ավարտվեց մատով։ Ահա այսքանը հաջորդ դասընթացին մենք կծանոթանանք փոխատեղման հետ եւ ընտրեմ այս հղումով խնդրեմ վերհիշել պատ հասկացությունը։ Շնորհակալություն ուշադրության համար եւ միշտ նոր հանդիպում։